Բացի այդ, հիմա այս վերջին օրերին Խնածախի Խոզնավարի հատվածում կրակոցներ են հնչում, հիմա էլ մեզ ասում են՝ դե մառախուղ է, ուզում են դրանով ցույց տալ, որ դիրքերում ենք, մենք մեր տեղում ենք, դա է խնդիրը։ Իրականում ի՞նչ է կատարվում այդ կրակոցների տակ, դուք ի՞նչ եք տեսնում, ինչ ուղերձ կա դրա մեջ։ Ընդհանրապես կրակոցները ամենաքիչը հետապնդում են մի բան։ Ամենաքիչը սահմանամերձ գյուղերը մարդաթափել։ Այո։ Փաստորեն Հայաստանի դեպքում սահմանամերձ գյուղերը թույլ չտալ, որ իրանք դառնան, ասենք, սահմանապահ գյուղեր եւ հայաթափվեն։ Դա ամենաքիչ խնդիրն է, որ լուծում է նման, ասենք, փոխհրաձգությունները։ Որովհետև ոչ մի մարդու համար կոմֆորտ չի բնակվել են տան մեջ, որ դե բոլչի, ասենք, նշանառուի կրակի տակ է իր, ասենք, բնակավայրը, իր տունը, իր ընտանիքի անդամը, հələ մեկ-մեկ էլ կրակում են թեկուզ կտուրի վրա, թեկուզ։ Ոչ մեկի համար կոմֆորտ չի։ Հա։